Ես այլևս չեմ մասնակցում քաղաքական պրոցեսներին, այո, իհարկե։ Նախ պարոն Մինասյան, ինքը որպես Պետրոս Ղազարյան չի մասնակցում, ինքը մասնակցել է որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության համամասնական ցուցակի երկրորդ համար։ Մինչև էդ էլ ԲՀԿ-ի քարոզիչներ կենտրոն հեռուստաընկերությունում։ Հիմա իր համար այս քաղաքականությունը որն է, Երևանը որն է, փողի մոնատ, այն վաղ փող ընդեր, ընդեր ելում, հիմա փողը ստե ստե ալում։ Վաղը մյուս օր փողը կլինի Սումգայիթ TV-ում, կեթա Սումգայիթ TV-ում կաշխատի։ Փողը կլինի Ադրբեջանի հանրային հեռուստաընկեր, կեթա անդե կաշխատի։ Այս մարդը, պարոն Մինասյան ջան, դու դրել ես քո չափանիշներով, դաշնակցական բաներով, որ պետք է հայրենասեր լեր, հայրենիքին սեր, սրա շատ պետք է նա հայրենիքը, որ նա բան, ուտելու բան ալնի, փող ալնի, տարզին նստի իր համար, փողին մունա, թե չեն գել ես հայրենիք, մայրենիք, Երևանը, սենց լինի, հիմա դուք չեք հետաքրքրում քաղաքը, իրան քաղաքը կյանքի դες ինչով հետ է, այնքան որ փողը տան, ասեն կանչը Մինասյանին, ասեն ես Wikileaks-ը, այն աղջիկեր կտենց հանում են ինտերնետ։